Էս վիդեոն անում եմ բոշա հարսների համար, կամ էլ նրանց համար, ովքեր նոր-նոր պտի ամուսնանան, որ հարս եք գալի, աշխատեք, սթրվեք տունը, սաղ օրը զվռնելով չի։ Աճպարար հարս ունեմ, նենց ճտտցնում տնից թռնում ա, չենք է հասկանում ուր գնաց, ինչ եղավ։ Ան, խնդրեմ, հիմա էլ ա ուզում դուս գա, տենաս էս անգամ ուր ա եթում։ Ես սրան պտի հետևեմ, ժողովուրդ ջան, տարբերակ չկա։ Take coffee and more։ Այ քեզ բան։ Ժողովուրդ ջան, էս կաֆեում սաղ բանը չնի ա, խմելիքները էնքան էլ համով ա։ Խոհանոցի մասին չխոսամ, 10-ից 10 եմ գնահատում, իդեալական համեր ա։ Ես ասում եմ, էս մեյմունը խի ա սաղ օրը դրսերը, անցանք դեսերտին։ Կոֆեն բանը չնի, դեսերտները բանը չնի, սառը, թարմացնող։ Իմ խալաթի գույնն ա արջուկս։ Իսկական ֆենսի նկարներ անելու տեղ ա։ Ժողովուրդ ջան, Թումանյան փողոցի վրա է, հենց ՍԱՍ-ի դիմացի մայթը։ Էսքանից հետո էլ ինձ հարս պետք չի։